Nach Khan Newtonian-ansneli qe khntren bazhanortagrivel mer alikkin yerekhayt tsnundner saganin archuk kar mahatsats 27-amyamor u dster masin harevanneren maramastser en patmum armytimes.com-e grume Այսօր հայտնի դարձավ, որ Երևանի ខանաքեր Զեյթուն վարչական շրջանի Ռուբինյանց փողոցի շենքերի 3-ում 27-ամյա կնոջ ու 7-ամյա աղջիկի դի է հայտնաբերվել։ Հարևանները մեսաց զրույցում պատմեցին, որ մայն ու դուստրը բոլորովին վերջերсеին տեղափոխվել է դտնակարան եւ արցով էին ապրում։ Նրանք, ովքեր տեսել են նրանց անշնչացած մարմինները շոկի մեջ են եւ պատկերացում չունեն, թե ինչը կարող էր նման ողբերգության պատճառ դառնալ։ Հարեւանների խոսքով յերիտասարտ մայն ու աղջիկը առավելագույնը 10 օր է ինչ տեղափոխվել էին այդ բնակարան։ Հարեւանների մի մասն ընդամենը 1-2 անգամ էր տեսել նրանց մյուսները չէին էլ ճանաչում։ Կողքի բնակարանում ապրող տղամարդու խոսքով ղիշերը ժամը մոտավորապես 1-ի սահմաններում իրենց դրան զանգն է տվել մի յերիտասարտ տղամարդ ասել որ քույրը հարևան բնակարանում է ապրում դերսում երեխայի հետ է ու բավականին երկար ժամանակ է չարձագանքում խնդրել է թույլ տալ իրենց պատուհանից նրանց պատժգամ մտնել ինչ կարող էին կանել այլ entrank չկար պատուհանը բացեցին կողքի երկաթներից բռնվել ու մի կերպ մտավ բալկոն այդ ժամանակ ẹnքան լարված էինք չգիտենք դերսում ինչ է կատարվում ջրի ձայներ գալիս անհարմար տեղից այդ տղաներ փորձում մի կերպ պատժգամ մտնել օկնեցինք մտավ բախտը բերեց պատժգամի դուռը փականով փակած չեր ներսից մտել էր ու տեսա որ մայր ու դուս տրան շնչացած են պատմեց հարևան տղամարդը Նրա խոսքով ականատեսների եւ բժիշկների նախտական վարկածը գազի թունավորումն է բայց ծուրը բացվելուց մի քանի րոպե հետո էլ ինքն է հարևանի բնակարան մտել գազի հոտ բոլորովին չի զգացել բալկոնից ներս մտնող տղան ասաց որ պատուհանը բաց է եղել երևի հացծրել էր բացել ասաց հարևանը տանը բահել են նաև խամիակներ որոնք սատկած են հայտնաբերվել հարևանի խոսքով երբ ներս են մտել լոգերանի տակ ջուրը բաց է եղել ենթադրում են որ այդ հարավածից է գազի արտահոսքը Եղել։ Այդ օրը աղջկա ծնունդն է եղել, տանը սեղանին արջուկեր դրված, բայց ուտելիքներ չկային։ Ամեն դեպքում բացված սեղան կար, որից կարելի էր ենթադրել, որ նշել էին ծնունդը։ Գուցե հյուրերն էին ունեցել, ես չեմ կարող ասել, մենք ոչինչ չենք տեսել։ Ամեն դեպքում այդ ժամանակ սառնարանը ծածած աղջկա քույրը ես տեսա, որ կտրած տորտ կար։ Ծնունդի տորթներ երևի։ Դիմացի հարևանն էլ հայկական ժամանակեցրույցում ասաց, որ նոր հարևաններին ընդամենը 1-2 անգամ է տեսել։ Մի քանի օր առաջ սառնարանային գնել, ինչ որ մարտիկ տուն էին բարձրացնում։ Ես էլ տուն մտնելիս տեսա, որ իրեն ստանդարտները բաց են, փոկրիկ աղջկանն էլ մի բախտ էսա, ուրախ թրվռում էր եւ ասում, ինքն սիրուն տուն է ասացնա։ Տունը 27-րդ աղջկան վարτσակալությամ տվածնն էլ հայկական ժամանակեցրույցում հայտնեց։ Որ աղջիկը կենքով լի նորմալ ադեկվատ մարտու տպավորություն է ཐողել ու գաղափար ունի թե ինչ կարող է եղած լինել։ Եկել է ասել, որ երեք այի հետ ապրելու անգամ դեպոզիտն էլ դեռ չեր տվել։ Արաջին ամսվա վճարը տվեց ու մտա վստահելի մարտված։ Արաջին անգամ ինքտունով արцоվ տալիս, ինչ իմանայինք թե գլխներիս ինչ է գալու ասացնա։ Դիմացի հարևաննեի խոսքով 기шеրը լացի ձայներ լսելուց հետո դուրս են եկել հարևանները զգուշացրել են որ շատ առաջ չգնա տեսա անկաձեր մտածեցի ու շատ ཐապվել է հետո ասացի որ մահացած են այծի մի փոքր են կողմել աղջիկներ ասացնա հարևանուհու խոսքով ոչինչ չի կարող ասել ոչ մի վարկած չուն չունեն կողափար ունենք թե ինչից կարող էին մահանալ ամեն դեպքում երբ մտա տունը ծննդի առիթի տուներ հիշեցնում սեղանը դրաց խաղալիք դրան մոտ էլ միչև հիմա տոպրակով աղբ կա մտածում են 기шеրը նշել են հետո դա հավաք սոբրաբար մենք աղբ դրան մոտ չենք թողնում ասացնա։ Հարևան ու հողսկով դեպքից հետո այսօր գազի գրասենյակի աշխատակիցներ են գնացել նշալ բնակարան, բայց քանի որ դուրը ոստիկանները կապարակնքել են նրանց չի հաջողվել զննում իրականացնել։ Աշխատակիցներից մեկին հարցրի թե գազից է եղել ասաց, որ շտապօգնությունը առաջին վարկածը գազի թունավորում է գրել։ Ըստ գրել իրենց ուղարկել են ստուգելու դուրը փակ չի մտան, թողեցին գնացին ասացնան։ Վերջինս նաև նշեց, որ երկար տարիներ դեմ դիմաց ապրել են ու նոր հարև Իրենց այդ մտերիմային գիտի գազի խնդիր երբևէ չի եղել։ ՀՀ քնչական կոմիտեից հայկական ժամանակին հայտնեցին, որ 27-րդ կնոջ եւ 7-րդ դստեր մարմինների վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Համաձայն վերջիններից մահվան մասին բժշկական վկայական պատճենների, նրանց մահվան պատճառն է օրգանիզմի սուրթունամբրումը ածխածնի մոնօքսիդով։ Դեպքի արդիվ ՀՀ քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Խանաքեր Զեյթուն վարչական շրջանի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ։ ՀՀ քրե վացի 3-րդ մարտով նշանակվել են դիագի դատաբժշկական եւ դատատեխնիկական փորձակունություններ կատարվում է քնչական եւ դատաբարական այլ գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները բարձելու ուղությամբ